Ապրիլի 9-ից 11-ը Գեղովիտ գյուղում կայացավ Բռնցքամարտի հանրապետական բաց առաջնություն, նվիրված երկրապահի օրվան, այրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 69-րդ և Շուշիի ազատագրման 22-րդ տարեդարձերին։ Նմանատիպ մրցաշարերը սերունդների դաստիարակության կրկնակի գործառույթ են ներառում, ֆիզիկական ու ազգային հայրենասիրական, նշում էին ներկաները։ Յուրաքանչյուր մրցաշար, ուրեմն նոր ընկերության ստեղծում է, նոր հնակների ձեռք բերում է, երբ բոլորս գիտեք, որ այստեղ հիմնական մասնակիցները տիրապետում են սպորտին, գիտեմ, որ յուրաքանչյուր մրցաշար հավասար է 3 ամիս, ուրեմն ավել պարապելի, այնպես որ յուրաքանչյուր մրցաշար մեծ ձեռք բերում է յուրաքանչյուր մարզիկի համար։ Շնորհավորում եմ ես բոլորի հաղթանակի օրվա կապակցությամբ, ցանկանում եմ բոլորիս հաջողություն և ջերմություն։ Այսօր մեր մասնակից ընկերներին ուրախ տրամադրություն, ուրախ հաղթանակներ, թող հաղթի լավագույնը։ Մրցաշարի մասնակիցներին ուղղված բարեմաղթանքներից բացի մարզիկներին քաջալերով դրական լիսկեր էր հաղորդում նաև Գեղովիտի մշակույթի պալատի ժողովրդական պարի խումբը։ Հերոսական սերունդների հաղթանակները խորհրդանշող մարզական ստուգատեսը, Մարտունու մարզադպրոցի մարզիչներ Գևորգ և Գագիկ Սարգսյաններն արդեն 4 տարին է, ինչ կազմակերպում են, մրցաշարից մրցաշար ավելացնելով թե մասնակիցների թվակազմը, թե մարզական որակը։ Ասեմ, որ այս տարի ավելի մեծ կազմ էր ընդգրվել մրցաշարին, մասնակցում էին 7 մարզեր, շուրջ 222 բռնցքամարտիկներով։ Մրցաշարին մասնակցում էին Եվրոպայի առաջնային հաղթող աշխարհի մասնակից, Հայաստան Հանրապետության հաղթողներ, մարզերի, տարբեր մարզերի հաղթողներ եւ մրցանակագրեր։ Մրցավարական հանձնաժողովի կազմում էլ հայկական բռնցքամարտի զարգացման անվանի նվիրյալներ էին ընդգրկված։ Ժամանել էին հյուրեր Երևանից, ուրեմն մասնակցում էր Աշոտ Ավետիսյանը, որը համարվում է մեր Հայաստան Հանրապետության կրտսեր տարիքի պատանդների ուրեմն ավագ մարզիչը, նաեւ մասնակցում էր Ատոմ Պողոսյանը, որը հանդիսանում է մեր Հայաստան Հանրապետության Բռնցքամարտի Ֆեդերացիայի Կարգապահական Հանձնաժողովի նախագահ։ Ինչպես եւ սպասվում էր, հանդիսատեսը դիտարժան մենամարտերի պակաս չզգաց։ Պայքարն էլ ավելի լարված էր, հատկապես եզրափակիչ մրցափուլում։ ԽՍՀՄ բազմակի չեմպիոն, Եվրոպայի թիմային առաջնության չեմպիոն, Նորք Մարաշ սպորտ համալիրի տնօրեն, Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի կրտսեր տարիքի պատանիների հավաքականի ավագ մարզիչ, միջազգային կարգի սպորտի վարպետ, ծնունդով Լիշկեցի Աշոտ Ավետիսյանը, խոսելով մրցաշարի կայացվածության մասին, նշեց նմանատիպ ստուգատեսների կարևորությունը հետագայում առավել մեծ ռինգերում հաջողության հասնելու համար։ Շատ հաճելի է, որ Մարտունիում հասկացում է այս մրցումները պատանների, կան երեխաներ, որոնք հիացնում են ինձ, միշտ նայում եմ երեխաները և պատկերացնում ուրիշ Եվրոպայի ռինգներում ոնց պետք է մասնակցեն, ու գտնում եմ, որ կան երեխաներ, սպորտը զարգացնելու համար շատ լավ է, շատ լավ է, 200 մասնակից, դա գերազանց է։ Եզրափակիչ մենամարտերի արդյունքում ըստ քաշային կարգերի որոշվեցին մրցանակակիրները, որոնք կազմակերպիչների կողմից պարգևատրվեցին համապատասխան մեդալներով, պատվոգրերով, գավաթներով, գոտիներով ու հուշանվերներով։ Հատուկ մրցանակներ էր սահմանել նաև Մարտունու մարզադպրոցի տնօրեն Գևորգ Բաղդասարյանը, երկրապահ կամավորականների միության Գեղարքունիքի մարզային խորհրդի նախագահ, Մարտունու քաղաքապետ Բագրատ Հարությունյանն էլ հուշանվերներ հանձնեց մի շարք մրցավարների, մարզիչների ու մարզիկների։ Անաչառ մրցավարության համար և լավագույն մարզիկներին Մարտունու քաղաքապետ պարոն Բագրատ Հարությունյանի կողմից տրվեցին հուշանվերներ, որի համար ես շնորհակալություն եմ այդնում, նաև շնորհակալություն եմ այդնում Գեղովիտ համայնքի գյուղապետ պարոն Պողոսյանից, որ միշտ աջակցում էր մեր մրցաշարերը ավելի լավ անցկացնելու համար։ Երկրապահի օրվա արթիվ Բագրատ Հարությունյանը նաև ԵԿՄ պատվոգրով պարգևատրեց մի շարք երիտասարդ երկրապահների, որոնք իշարս այլ աշխատանքների նաև բռնցքամարտի մասայականացմանն են նպաստել։ Մեր բռնցքամարտի բոլոր մրցաշարերը անցկացնում ենք նաև երկրապահ կամավորական միության 7000 ըգան թևի օգնությամբ։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Գագիկ Սարգսյանին, որ միշտ ամեն մրցաշարին գալիս մասնակցում է և երկրապահի կողմից նաև հանձնում է և հուշանվերներ և պատվոգրեր։ Ամփոփելով անհատական արդյունքները, թիմային հաշվարկով լավագույնը ճանաչվեց Մարտունու մարզադպրոցի ընտրանին։ Շնորհավորում եմ այս նվիրական տոնի արդիվ, բոլոր մեր այս ժողովրդին ցանկանում եմ
անամբ երկիր, թող պատերազմ չլինի, եւ մեր երեխաներն էլ ցանկանում են, որ միշտ մասնակցեն այսպիսի լավ մրցումներին եւ կարողանան ավելի լավ հանդես գալ ավելի բարձր ռինգերում։ Առաջկայում մարտնում մարզադպրոցի սաները հանդես են գալու Հայաստանի պատանեկան առաջնությունում։ Այս մրցաշարը նաև ստուգատեսեր, քանի որ առաջիկայում մենք մեր մարզադպրոցից 4 բրոնզկամարտիկներ պետք է մասնակցեն Վանաձորում կանելիք Հայաստան Հանրապետության կրսեր տարիքի պատանների առաջնությանը։ Նաև հույսով ենք, որ մեր բրոնզկամարտիկները կկարողանան այդ մրցաշարից վերադառնալ մեդալներով եւ պատվոգրերով։ Հաջողություն մաղթենք մեր պատանի բրոնզկամարտիկներին, ակնկալելով մարզական նոր նվաճումներ։